ով Աստված, ինչու մեզ բոլորովին մերժեցիր, ինչու է բարկությունդ մխում քո արոտի ոչխարների վրա, հիշիր քո ժողովքը, որ ի սկզբանե գնեցիր, քո ժառանգության ցուպը, որ դու փրկագնեցիր, այս Սիոն լեռը, որտեղ բնակվեցիր, բարձրացրու քո քայլերը դեպի մշտնջենական ավերմունքները, թշնամու կատարյալ անօրենությանը քո սրբարանում, քո թշնամիները մռնչում են քո ժողովքներում, իրենց դրոշներն են պարզել, որպես նշաններ, մարդը հաստաբուն ծառերի վրա կացին բարձրացնելով նշանավոր դարձավ, բայց հիմա նրա քանդակած գործերը բոլորը միասին, կացիններով ու մուրճերով ջարդուխուրդ են անում, հրի մատնեցին քո սրբարանը, գետնի հետ հավասարեցրին քո անվան բնակարանը, իրենց սրտերում ասացին, եկեք, կործանենք նրանց բոլորին, երկրի մեջ եղած Աստծո բոլոր հավաքատեղիներն այրեցին, մեր նշանները չենք տեսնում, այլևս մարգարետ չկա, ոչ էլ մեզանից մեկը, որ հասկանա, թե մինչև երբ է սատևելու, ով Աստված, մինչև երբ պետք է հակառակորդը նախատի, միթե թշնամին հավիտյան անարգելու է քո անունը, ինչու ես հետ քաշում քո ձեռքը, քո աջ ձեռքը, հանիր ծոցիցդ, կործանիր նրանց, բայց ի սկզբանե իմ թագավորն Աստված է, որ փրկություն է գործում երկրի մեջ, դու քո զորությամբ ծովը ճեղքեցիր, վիշապների գլուխները ջրերի մեջ ջարդեցիր, դու կոտրեցիր Լևիաթանի գլուխները, նրան որպես կեր տվեցիր, անապատի միջի ժողովրդին, դու աղբյուրներ ու վտակներ բխեցրիր, դու չորացրիր հզոր գետերը, քոնն է ցերեկը և քոնն է գիշերը, լույսն ու արևը դու պատրաստեցիր, դու հաստատեցիր երկրի սահմանները, ամառն ու ձմեռը դու ստեղծեցիր, հիշիր, որ թշնամին նախատում էր, ով Տեր, ու հիմար ժողովուրդը անարգում էր քո անունը, անօրենների բազմությանը մի մատնիր քո տատրակի անձը, քո աղքատների ժողովքը երբեք մի մոռանա, նայիր քո ուխտին, քանի որ երկրի խավար տեղերը լեցուն են դաժանության բնակատեղիներով, թող խեղճն ամոթով չվերադառնա, թող աղքատն ու կարիքավորը փառաբանեն քո անունը, ելիր, ով Աստված, պաշտպանիր քո դատը, հիշիր, թե ինչպես է անմիտն ամեն օր նախատում քեզ, մի մոռանա քո թշնամիների ձայնը, քո դեմ ոտքի ելնողների խռովությունը գնալով շատանում է,